Mercedes Harrier Innison. Ինչ զգացմունքներ է առաջացնում ձեզ մոտ այս անունը? 20 տարի առաջ արտադրությունից հանված այս մեքենան ունի երկրպագուների մեծ բանակ ամբողջ աշխարհում, սակայն դրանց բոլորի համար սա ընդամենը պարզ կառուցվածք ունեցող պրակտիկ ու ոչ թանկարժեք միջին կարգի մեքենա է, սակայն ինչ կանոն առանց բացառությունների. C-դասի նախատիպ հանդիսացող և 201 թափքի հերթական ինդեքսը կրող 190 մոդելի Mercedes-ն արտադրվել է 1982-ից 1993 թվականներին, որի ընթացքում աշխարհով մեկ տարածվել է գրեթե 2 միլիոն թվականակով։ Սա այն փաստն է, որը գրանցվել է համաշխարհային ավտոմոբիլաշինության պատմության մեջ։ Իսկ հենց այս մեքենան, շնորհիվ հմուտ վարպետների աշխատանքի, պատմություն է կերտում արդեն մեր օրերում։ Ծանոթացեք Գառնիկ Մկրտչյան և իր Mercedes 190 մրցաշավային մեքենան։ Փոխված է շարժիչը 3 լիտրանոց տուրբոդիզել 210 մոդելից Mercedes։ Փոխված է տուրբո ներմղիչը։ Ներկայումս տուրբինը 1.6 բարով է աշխատում։ Պետք է հասցվի 2.5 բար։ Քաղաքային ռեժիմը միջև 10 լիտր։ Քաղաքից դուրս 7 լիտր, 6 լիտր։ Մեր մշտական հեռուստադիտողներին Գառնիկը վաղուց ծանոթ է drag racing-ի առաջնություններից։ Այսօր մենք փոքրինչ կմանրամասնենք այս մեքենայի կենսագրությունն ու կփորձենք ներխուժել դրա կապոտի տակ, որպեսզի պարզ լինի, թե ինչ գնով են այս տաղանդավոր երիտասարդները հաղթանակի հասնում։ Ինչ կարելի է ասել այս Mercedes-ի մասին։ Այն արտադրվել է 1989 թվականին, ունեցել է 5 գլանային 2.5 լիտր աշխատանքային ծավալ ունեցող 122 ձիաժանոց տուրբոդիզելային շարժիչ, համակցված ավտոմատ փոխանցումատուփի հետ։ Ամենայն դեպս այդպես է եղել մինչև 2008 թվականը, երբ այս Mercedes-ը ձեռք բերեց Գառնիկ Մկրտչյանը։ Այդ օրվանից սկսած դիզելային Mercedes-ը սկսում է նոր ծնունդ վերաբերել։ Մեխանիկ Գառնիկն ու իր եղբայր Գրիգորը հասկանում են, որ 1-ից 1.3 տոննա զուտ քաշ և թափքի մեծ ամրություն ունեցող այս սեդանից կարելի է իսկական մրցաշավային բոլիդ պատրաստել։ Շուրջ 3 տարի տևած աշխատանքների արդյունքում ամենակարևոր փոփոխությունը դա մեքենայի նոր սրտի փոխպատվաստումն էր։ Կատարված վերափոխումներից հետո մեքենան ստացավ 210 թափքով E-դասի Mercedes-ի 3 լիտրանոց շարժիչ, գործարանային տուրբոներմղիչով օժտված ուժային ագրեգատը ի վիճակի է զարգացնել 177 ձիաուժ, իսկ ոլորող մոմենտը հավասար է 330 նյուտոն-մետրի։ Համապատասխանաբար փոփոխվեց նաև տրանսմիսիան, և այժմ մեքենան ունի AMG մագնիշի 5 աստիճան մեխանիկական փոխանցումատուպ, լոկավորվող հետևի դիֆերենցիալով, որը նույնպես որոշակի միջամտության է ենթարկվել։ Ստացված արդյունքը տղաներին չի բավականացնում, և առանց երկմտելու որոշվում է փոխել Mercedes-ի տուրբոներմղիչը։ Holset HX40W տուրբինը նախատեսված է 7-ից մինչև 10 լիտր աշխատանքային ծավալ ունեցող դիզելային շարժիչների համար, և ըստ արտադրողի տվյալների ավելացնում է 175-ից 350 ձիաուժ հզորություն և ապահովում 1.6 բար ճնշում։ Տուրբոներ մղիչի հետ մեկտեղ նաև բամպերի հետնամասում տեղադրվել է համապատասխան ինտերքուլեր։ Մեծացվել է ջրի ռադիատորը և մոդիֆիկացվել է շարժիչի հովացման ամբողջ համակարգը։ Սա նույնպես երկար ու աշխատատար գործընթաց է։ Հայտնի է, որ դիզելային շարժիչների ամենապատասխանատու դետալներից մեկը վառելիքի պոմպն է,
Ուստի այս ամենի հետ միաժամանակ կատարվել են նաև վառելիքի պոմպի արտադրողականության բարձրացման հետ կապված լուրջ աշխատանքներ։ Նշենք, որ բոլոր փոփոխություններով հանդերձ շարժիչի ստանդարտ դետալները չեն փոխվել, այն քանդվել և հավաքվել է, կիրառելով մի քանի գաղտնի գործողություն, որոնք տերը չցանկացավ հրապարակայնորեն բացահայտել։ Ստանդարտ կցորդման սկավառակը փոխարինվել է կերամիկականով, պատրաստվել է բոլորովին նոր արտանետման համակարգ։ Մեքենան ստացել է գրեթե ամբողջությամբ վերափոխված շասի, որի մեջ օգտագործվել են սպորտլայն ապրանքանիշի դետալներ։ Այս սպորտկարն ունի բոլոր անիվների սկավառակային արգելակներ, առջևում 265 մմ, իսկ հետևում 300 մմ տրամաչափով, որոնք աշխատում են հզոր 4 գլանային սուպորտների հետ։ Անդրադառնալով արտաքինին, կարելի ասել, որ մեքենան կրկնում է իր տիրոջ լուրջ, համեստ ու հավասարակշռված տեսքը։ Արտաքինից գրեթե ոչինչ չի հուշում այն մասին, որ ձեր առջև կանգնած է Հայաստանի Հանրապետությունում ամենաարագընթաց դիզելային շարժիչով ոչ սերիական ավտոմեքենան։ Գիտակները կնկատեն փոքրինչ ձևափոխված բամպերները, որոնք նույնպես սեփական մտահղացման արդյունք են և մոտավորապես հիշեցնում են AMG Pathet։ Ավարտուն և կոկիկ տեսք են հաղորդում մեքենայի ցածրապրոֆիլ 17 դյույմանոց թեթևածույլ անվասկավառակները։ Պատրաստ լինելով 2011 թվականին, այս Մերսեդեսը մասնակցում է Հայաստանի Drag Racing-ի 2011-ի առաջնությանը, երբ 2.5-ից 3.3 լիտր աշխատանքային ծավալ ունեցող շարժիչներով մեքենաների դասում զբաղեցրել է երրորդ մրցանակային տեղը։ Հաջորդ տարի Վրաստանում կայացած BMW-ի մրցարշավային փառատոնում այն երրորդ տեղ գրավեց արդեն բացարձակ դասում, ուր մրցում էին անսահմանափակ շարժիչի ծավալով ավտոմեքենաներ։ Շատ ուրախ եմ, որ կարող ենք արտերկրում տեղ գրավենք։ Մկրտչյան եղբայրների պլանների մեջ մտնում է մասնակցությունն առաջիկա բոլոր մրցություններին, իսկ մրցումներից դուրս մնացած ժամանակը ծախսվում է այս մեքենայի կատարելագործման վրա։ Նպատակն է ստանալ տուրբոներմղիչից պահանջվող առավելագույն 550 ձիաուժը, որից հետո արդեն վառելիքի պոմպի մոդիֆիկացման արդյունքում կարելի է շարժիչի հզորությունը հասցնել մինչև առավելագույն 650 ձիաուժի։ Պատկերացրեք, թե ինչ հաճույք կպարգևի այս մեքենան վարելը հատկապես տուրբոներմղիչի ազդեցության ընթացքում, որը հասանելի է շարժիչի 3500 պտույտներից հետո։ Հատկանշական է, որ այս շարժիչի 5100 պտույտ րոպե առավելագույն ցուցանիշը բարձրացվել է և այժմ կազմում է րոպեում 6500 պտույտ։ Չմոռանանք, որ մեքենայի արտադրության տարեթիվն է 1989 թվականը, և այն ունի դիզելային շարժիչ, սակայն ինչպես տեսնում եք, նա գտնվում է այնպիսի տեխնիկական վիճակում, որ պատրաստ է մրցել ցանկացած ժամանակակից բենզինային շարժիչով ավտոմեքենայի հետ։ Մակնիշը շատ ենք սիրում, 190 մոդելը անավանդ, 2009 թվականից բաղվում ենք հզորացումով, չէ, որը ստացել ենք լավ արդյունքներ, ձգտում ենք ավելի բարձր մակարդակների, բարձրացնենք, պլս ավտոսպորտը շատ ենք սիրում, այս մրցաձևը, ձգտում ենք բարձրացնել, չէ, լավ մակարդակի, ինչքան հնարավոր է, ինչքան կների շարժիչը, ամեն անգամ մի նորություն ենք առաջ բերում, հուսով եմ, որ ամեն ինչ նորմալ կլինի։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մարդկանց, ով որ օգնել են, աջակցել են, ձեռք են մեկնել ստեղծելու այս մեքենայի ինչ-որ մի դետալի սարքելու։ Շնորհակալություն եմ հայտնում No Limit Racing ակումբին, նրանք էլ օգնում են, միշտ մեր կողքին են լինում ամեն մրցումների։ Շնորհակալություն հայտնում եմ Ավտոդրայվ հաղորդմանը։ Եզրափակելով մեր ծանոթությունն այս սպորտային Մերսեդեսի հետ, նշենք, որ այս տարի Գառնիկ Մկրտչյանը մրցելու է Հայաստանի Drag Racing-ի առաջնությունում, և այժմ նա ունի ամենաբարձր ցուցանիշներից մեկը, ուստի հաջողություն ցանկանանք նրան և կհանդիպենք նրա հետ արդեն հերթական մրցությունների ժամանակ։